Բարևձե սիրելի աշակերտներ։ Շարունակում ենք հարստացնել մեր գիտելիքները կաթնասուն կենդանիների մասին։ Ինչ պետք է անել։ Նախ կդիտեք իմ պատրաստած տեսադասը կաթնասունների մասին։ Եթե կարիք լինի, դիտեք այն մի քանի անգամ։ Այնուհետև ձեր ընտանիքի անդամներին փորձեք պատմել, թե ինչ տեսակ այդ տեսադասում, ինչ սովորեցիք այնտեղից։ Երբ դուք պատմում եք ձեր տեսածի, լսածի, կարդացածի մասին, դուք այն ավելի լավ եք յուրացնում և հիշում։ Որից հետո էլ կարդացեք տեքստը ձիերի և վագրաձիերի մասին և ամբողջական նախադասություններով պատասխանեք հարցերին։ Հիշեք, յուրաքանչյուր նախադասություն պետք է սկսել մեծատառով։ Յուրաքանչյուր նախադասության վերջում դրվում է վերջակետ։ Կաթնասուն կենդանիներ, ձի և վագրաձի, զեբր։ Ձին և վագրաձին սմբակավոր կաթնասուն կենդանիներ են։ Նրանք խոտակեր են, այսինքն ուտում են խոտ, տերևներ ու արմատներ, բանջարեղեն են։ Ձիերը խոշոր կենդանիներ են, ունեն երկար վերջույթներ, այսինքն ոտքեր, լավ տեսողություն և լսողություն։ Շուրջ 7000 տարի առաջ մարդն ընտելացրել է ձիում։ Հնում ձին վայրի կենդանի էր, իսկ այժմ նա ընտանի է և մարդու մշտական օգնականն է։ Վագրաձի կամ զեբրը նման է ձիուն, բայց մարմինը սև ու սպիտակ զոլերով, շերտերով է ծածկված։ Վագրաձիերն ապրում են Աֆրիկայում։ Նրանք վայրի են և բոլորովին մարդամոտ չեն։ Սիրելի աշակերտներ, եկեք նայենք սմբակավոր և ընտելացնել բառերին։ Սմբակավոր նշանակում է սմբակներ ունեցող։ Նայեր սելակյուղության և կտեսնես սմբակների նկար։ Իսկ ընտելացնել նշանակում է վարժեցնել, սովորեցնել։ Ձին սովոր է մարդու ներկայությանը, ձին մարդու օգնականն է, իսկ օրինակ զեբրը մարդամոտ չէ, նա վայրի է, նա ապրում է բնության գրկում, մենք մեր բակերում, ֆերմաներում զեբր չենք պահում։ Ընտանի կենդանիների մասին դուք նաև կարող եք լսել կաթնասուն կենդանիների մասին տեսադասում։ Սիրելի աշակերտներ, հուսով եմ, մեր այս նյութը ձեզ շատ հետաքրքրեց և դուք մեծ սիրով այն կընթերցեք և կպատասխանեք հարցերին։ Շնորհակալություն, սիրով, Տիկին Մինասյան։